կնոջը որպես գրավ ուղարկել են իրան։ Թմրամիջոցների շրջանառության խոշոր գործերից մեկով արված բացահայտումն է։ Այնտեղ մնում էր գրավ այնքան ժամանակ, քանի դեռ ուղարկված թմրամիջոցը այստեղ չէր վաճառվել և գումարները չէր ուղարկվել ազգությամբ պարտիկին։ Դրանից հետո միայն նոր գումարները մուծվելուց հետո, վճարելուց հետո թողնում էին, որպեսզի իգական սեռի ներկայացուցիչը, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր, վերադառնար Հայաստան։ Այս խեմայով այլ անձինք ևս մեկնել են իրան, նրանց ինքնությունը դեռ պարզվում է։ Գործով 8 մեղադրյալ կա, որից 3-ը հանցավոր կազմակերպության ղեկավարներն են։ Ովքեր կազմակերպել են թմրամիջոցները Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան, մի մասը Հայաստանի շրջանառություն իրականացնելու նպատակով, իսկ մնացածը ուղարկվել է արտերկիր Հայաստանի Հանրապետությունով դեպի Վրաստան և այլ երկրներ։ Թմրամիջոցները սովորաբար տեղափոխվել են Հայաստան ըստ քրեական վարորդով ձեռք բերված տեղեկությունների, հիմնականում ոչ սահմանային անցակետով, այսինքն Հայաստան Իրանի Իսլամական Հանրապետություն բերվել է սարերով, ձորերով։ Հանցավոր կազմակերպությունը թմրամիջոցների իրացման արդյունքում լվացել է 2 միլիարդ 200 միլիոն դրամից ավելի գումար՝ հերոին, ափյոն, մետամֆետամին։ Հայաստան տեղափոխված մի քանի տասնյակ կիլոգրամանոց թմրանյութերի տեսակներն են։ Որնա այս տեսահոլովակում պատկերված է ձայնագրող սարքի արկը, որի մեջ ըստ ստացված տեղեկությունների լցվում է թմրամիջոցներ, որպեսզի քողարկվի և Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս բերվի։ Կոնկրետ այս արկղի մեջ լցնողները հանցավոր կազմակերպության ներկայացուցիչներն են հանդիսանում։ Վարույթով անցնող անձանց հեռախոսների զննությամբ հայտնաբերվել են նաև թմրամիջոցների իրացման վերաբերյալ ձայնային հաղորդագրություններ։ Ընդհանուր առմամբ ներքին գործերի նախարարության ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնից տրամադրված տեղեկությունների համաձայն միայն 2023 թվականին արձանագրվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության 5070 դեպք, որը 123%-ով ավելի է 2022-ի ցուցանիշից։ Միևնույն ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում քննվող վարույթներով 1105 քրեական գործով նախաքննությունն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ և 1307 անձի վերաբերյալ քրեական վարույթներն ուղարկվել են դատարան։ Աճել են նաև թմրամիջոցների իրացման արդյունքում ապօրինի շրջանառության դրամական ծավալը։ Մասնավորապես միայն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում մասնագիտացված ստորաբաժանման կողմից քննվող վարույթներով փողերի լվացման համար մեղադրանքի առաջադրվել 25-ից ավելի անձանց, առաջադրված մեղադրանքների ընդհանուր ծավալը կազմել է 5 միլիարդ 137 միլիոն 817 հազար ՀՀ դրամ։ Վարույթներով կատարվել են մեծաթիվ խոզարկություններ։ Միայն 70 անձի պատկանող բնակարաններում և ավտոմեքենաներում 100-ից ավելի խոզարկություններ են իրականացվել։ Խոզարկությունների արդյունքում անցած տարվա ընթացքում հայտնաբերվել է լաբորատոր պայմաններով տարատեսակ թմրամիջոցների աճեցման կամ պատրաստման համար կահավորված 8 առանձնասենյակ։ Վերջին 2 ամիսների ընթացքում բացահայտվել են տասնյակ կիլոգրամներով թմրամիջոցների իրացման դեպքեր։ Համբարյանի խոսքով դրանք հիմնականում Հայաստան են ներկրվել Իրանից ապօրինի սահմանահատման միջոցով նետման եղանակով, որոնք հետագայում բաժանվում են բազմաթիվ անձանց կողմից և նրանց կողմից իրացում են համացանցով։ Նաև առկային եղանակներ, երբ անձինք բացելով Telegram-ին խանութ հարթակներ, սկսում են իրենք իրենց համար առաքանիների միջոցով թմրամիջոցներ ներկրել եվրոպական, ամերիկյան երկրներից կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Ամենատարածվածը համացանցի միջոցով թմրամիջոցների իրացումն է։ Ըստ ոստիկանության տվյալների, ներկայում մշտադիտարկման տակ են 500-ից ավելի գործող Telegram-յան հարթակներ։ Բացահայտվել են 150-ից ավելի Telegram-յան խանութ հարթակներ, որոնցից 30-ի ֆիզիկական փաստացի կառավարումն անցել են նախաքննական մարմնի և նախաքննական մարմնի կողմից նշված էջերը արգելափակվել են։ Անգամ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի կողմից էջի գլխավոր նկարների փոխարեն տեղադրվել են ծանոթություններ այն մասին, որ նշված էջերն արգելափակված են քննչական կոմիտեի կողմից, որպեսզի էջերից օգտվող անձինք հասկանան, որ չկան չբացահայտելի էջեր և իրենք նույնպես ձեռք բերելով հայտնվում են մեր տեսադաշտում։ 2 ամիս առաջ 2023-ի դեկտեմբերի 31-ին Բելգիայում կալանավորվել է Telegram-յան ամենամեծ կանաչու շուկա անվան հարթակը ստեղծող ու կառավարող Դավիթ Վան Հոկտեմբերյանը, որին Հայաստան արտահանձնելու գործընթաց է իրականացվում։
Այս տարվա փետրվարի 1-ին կառավարության որոշմամբ ստեղծվեց թմրամիջոցների դեմ պայքարի միջգերատեսչական հանձնաժողով։ Նույն օրը նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, հանձնաժողովի ստեղծումը վկայում է խնդրի ծավալների մեծացման մասին։ Պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք, թե ինչ է կատարվում մեր դպրոցներում, ինչ է կատարվում մեր բուհերում այդ առումով, եւ հետեւական պայքար պետք է մղենք սրադեմ։ Պրոբլեմի ծավալները ակնհայտ մեծ են։ Մենք քանի արդեն դեպք ունենք, որ կամ տոննայով, կամ հարյուրավոր կիլոգրամներով դեպքեր ենք բացահայտում։ Մեր մեթոդները նախ իսկապես պետք է փոխենք, որովհետև մենք հին մեթոդներով մեր կողքով կարող անցնեն, մենք գլխի չընկնենք, թե ինչ է կատարվում։ Շատ կարևորում եմ շնագիտական ծառայությունների զարգացումը և այստեղ միջգերատեսչական էլի համագործակցությունը և այդպես շարունակ։ Այս հանձնաժողովում ներգրաված են բոլոր թիրախային ոլորտների պատասխանատունները՝ կրթությունից մինչև առողջապահություն և իրավապահ համակարգ։ Հանձնաժողովի առաջին նիստն արդեն իսկ տեղի ունեցել, որի ընթացքում մշակվել են թմրամիջոցների դեմ պայքարի նոր մեթոդներ։ Հանձնաժողովի հիմնական խնդիրներն են թմրամիջոցների և ոգեմետնյութերի ապօրինի շրջանառության նկատմամբ հսկողությունը և դրա ապօրինի շրջանառության կանխարգելումը, թիրախային տեղեկատվական աշխատանքների իրականացումը, համացանցի միջոցով թմրամիջոցների իրացման դեմ պայքարի կանխարգելումը, այդ նպատակով միջազգային փորձի ուսումնասիրությունը։ Պաշտության պետի խոսքով այս հանձնաժողովը ստեղծում է հնարավորություն մեկ կետից ղեկավարել ու կառավարել աշխատանքը։ Հենց սա է Սահակյանի կարծիքով հանդիսանալու արդյունավետության հիմնական գրավականը։ Խոսելով կանխարգելիչ և իրազեկման աշխատանքներից, կարծում եմ ակնհայտ է, որ միայն ոստիկանության ուժերով հնարավոր չէ պայքարել այս չարիքի դեմ, ուստի կարևոր է, որ պետք է այս գործում միավորվեն բոլոր շահագրգիր գերատեսչությունները։ Միջգերատեսչական հանձնաժողովը սահմանափակված չէ հանձնաժողովի անդամների սահմանված կազմով, նշեց Տիգրան Սահակյանը։ Որոշել են մյուս նիստերին հրավիրել նաև այլ շահագրգիր կառույցների ներկայացուցիչների։ Հանձնաժողովը նախատեսում է ամիսը առնվազն 1 անգամ նիստ հրավիրել, հաջորդը մարտին է։ Իդեպ 2023-ի դրությամբ կախվածությունների բուժման ազգային կենտրոնում թմրամոլ ախտորոշմամբ հաշվարված է 7612 անձ։ Նաթև Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Մհեր Կիրակոսյան և Վարդան Հարությունյան, Կիրակնորյալ ուրեր։